այսօր այսպիսի հետաքրքրություն հանդիպեց Մոսկվայի, Թերանի եւ Բաքվի ներկայացուցիչները պայմանավորվել են հյուսիս հարավ միջազգային տրանսպորտային միջանցքում Բեռնա փոխադրումների վերաբերյալ ստեղծել աշխատանքային խումբ եւ ստուգել սամանային ու մաքսային տերմինալները ռուս-ադրբեջանական եւ ադրբեջանա-իրանական սամաններին։ Մեզ ինչպես պատկերացնենք այս process-ը։ Միգուցե տնտեսական առումով ԱՄՆ-ի տրամաբանական ընթանում այն առումով, որ վերոնշյալ երկրներ ունեն կայուն տնտեսական համագործակցություն։ Այսինքն թե Ռուսաստան, Ադրբեջան, թե Ադրբեջան, Իրան եւ այլն, կարծես թե այս հարթակում դեռևս մեն Հայաստանը դուրս մնում նախագծերից, քանի որ Հայաստանի սահմանները փակ են եւ այս առումով ավելի շատ շահում է Վրաստանը։ Այսինքն նույնիսկ տվյալ երկրները Ռուսաստան։ Հա, երբ ձեր նշած երկրները հյուսիս հարավ են նշում, ինչ նկատի ունեն այստեղ։ Հյուսիս հարավ Հայաստանում էլ է կառուցվում հյուսիս հարավ։ Դա վաղը մի ծրագիր էր, որի նպատակը Իրանը Հայաստանի տարածքով կապել Եվրոպայի հետ։ Դա ինչպես նաև Իրանը հենց նաև ճանապարհների նախագծեր ունի, որպեսզի Ադրբեջանի տարածքով կապվի Ռուսաստանի հետ։ Այդ նախագծերը վաղուց քննարկում եւ կյանքի են կոչվում։ Ալբանիա երկրի քաղաքական հարաբերություն, հա, տնտեսական առումներով, եթե փորձենք համեմատել քաղաքական առումների հետ, դրանք անհամեմատելի են, այսինքն օրինակ Թուրքիա եւ Ռուսաստանի միջև առևտուրը հասնում է 100 միլիարդ դոլարի, հա, արդեն հասնում է, սակայն այն այսինքն գնալով աճում է, իհարկե, հիմա հակառակ տենդենցիան, ընդ որում 100 միլիարդ դոլարը, այսպես ասենք, իրենք դրեցին այդ նշագիծը եւ հասան 2010 թվականից հետո, երբ որ սերտացան, ինչի՞ էներգակերների շնորհիվ, ոչ միայն էներգակերների, բոլոր ոլորտներում, օրինակ ռուս-թուրքական հարաբերությունները բոլոր ոլորտներում, նույնիսկ ռազմաարդյունաբերության ոլորտում այսօր բավականաչափ ծաղկում են ապրում։ Չմոռանանք, որ Էրդողանը վերջին ժամանակներում նախընտրում է նաև Ռուսաստանից սպառազինություն գնել, ինչը չնայած առաջացնում է արևմուտքի զայրույթը, բայց Էրդողանը Ռուսաստանը կարողանա Թուրքիային սպառազինություն վաճառել այս վիճակում։ Իհարկե, այս 400-ները ով վաճառեց Թուրքիային։ Դե, վաճառեց։ Էրդողանը ինքը ռուսական ռազմաարդյունաբերության նկատմամբ լուրջ հետաքրքրություններ ունի, քանի որ ըստ Թուրքիայի վարչապետի տրամաբանության դա ինչ որ կերպ անկախություն կբերի Թուրքիային արևմուտքի հետ ունեցած ռազմական հարաբերություններում, հա, քանի որ Թուրքիա, թուրքական բանակի հիմնական չափանիշը դրանք արևմտյան պահեստամասերով, արևմտյան զինատեսակներով համալրված սարքավորումներն են, ինչը որ Էրդողանը համարում է կախվածություն դեպի Ռուսաստան թեքվելը, Էրդողանը հենց այս ոլորտում դիտում է թուրքական ռազմաարդյունաբերության, հա, ռազմական ներուժի համար որոշակի անկախություն։ Հիմա այս վերջին շրջանը որոշակի սառեցում չեք նկատում ռուս-թուրքական հարաբերություն։ Գիտեք ոնց, ռուս-թուրքական հարաբերությունները միայն ես չեմ նկատում, դա ես նկատի ունեմ մասնագետների ուսումնասիրությունները, որոնք վկայում են այդ մասին։ Օրինակ հետաձգված այցը Թուրքիա Ռուսաստանի դաշնության նախագահի, եկ ոնց 2011 թվականից, ինչ Էրդողանը նշեց, որ Թուրքիան պետք է ավելի անկախ քաղաքականություն վարի արևմուտքից եւ ունենա կայուն հարաբերություններ նաեւ արևելքի երկրների հետ, հա, հիշենք, որ Թուրքիան անդամակցեց նաեւ Շանհայի տնտեսական կազմակերպությանը, ինչին արևմուտքը դեմ էր, իսկ 2016 թվականից, բայց փողը Թուրքիան արևմուտքից է ուզում հիմա, այո, դա նաեւ շատ Էրդողանի քաղաքականությունը շատ նման է ներկայիս տարածաշրջանի ղեկավարների քաղաքականությունը, այսինքն ջերմ հարաբերություններ պահպանել Ռուսաստանի հետ, բայց հենց հերթը գալիս է փողին, ամիջապես դիմում են արևմուտքին։ Սա նման քաղաքականություն վարում է Էրդողանը, նման քաղաքականություն վարում է Ալիևը Ադրբեջանը, նման քաղաքականություն վարում են Հայաստանի իշխանությունները, Վրաստանի իշխանությունները, նույնպեսի քաղաքականությունը, դրա համար այսօր արևմուտքը մեր տարածաշրջանը դիտարկում է որպես լրջագույն խնդրահարույց տարածաշրջան եւ բոլորին միասին դիտարկում, ոչ առանձին, իհարկե, քանի դեռ Թուրքիայում իշխանությունը Էրդողանը, Ադրբեջանում իշխանությունը Ալիևը, հա, Վրաստանում իշխանությունը Ղարիբաշվիլին, որոնք համարվում են ռուսամետ
երկրների ղեկավարներ, արևմուտքը դեռևս կողմնորոշված չէ ինչպես կառուցել այս երկրների հետ ռազմաքաղաքական հարաբերություն։ Դե դրան էլ գումարվեց վրացական կնճիռը հիմա արտաքին։ Իհարկե, Վրաստանի նախագահ Ղարիբաշվիլին ամեն ինչ անում է, որ երկիրը տանի, հա, խորհրդային փլուզման ժամանակ, Շևարնաձեի ժամանակ, հա, երբ որ կար այդ վիճակին, այսինքն ռուսական ազդեցությունը արդեն վրացական ղեկավարությունը բերում է իր երկիր։ Տեսեք Սաակաշվիլուն բանտարկված է պահում մինչև հիմա, օտարերկրյա գործակալների դեմ օրենքը ընդունեց իրականում։ Ռուսներն ասում են, մենք կապ չունենք այդ պրոցեսի։ Իսկ ռուսներն ինչի հետ կապ ունեն։ Տարածաշրջանում ինչ կատարվում է, ռուսները բնավ ոչ մի կապ չունեն։ Հա։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչի՞, եվրոպացի դիտորդներին ասում են, դրանք լրտեսներ են Բաքվի, Թերանի, Մոսկվայի։ Իհարկե, ասենք եթե ռուսական հետախուզությունը Հայաստանում պաշտոնապես այդպիսի գործունեությունը իրականացնում, դա ոչինչ, բայց երբ որ արևմուտքից ինչ-որ պատվիրակություն է գալիս, նրանք լրտեսներ են։ Չէ, գիտեք, մենք նման ձևաչափերով նայելը բերում է հիվանդ պատկերացման, հա, քաղաքացիության հանդեպ հիվանդ պատկերացման, այսինքն ինչ անում են ռուսները, դա լրտեսություն չի, ինչ վատ բան լինում է, ռուսները դրա հետ կապ չունեն, հա, բայց երբ որ արևմուտքը ենթադրենք ինչ որ տարածաշրջանում խոշոր ներդրում է կատարում, հա, դա համարում են արևմուտքի լրտեսական ցանցի ինչ որ գործողություն։ Սա իհարկե բնորոշ է այն երկրներին, որոնք դեռևս չեն ազատվել ռուսական կախվածությունից։ Հա, այսինքն ոչ Հայաստանն է ազատվել ռուսական կախվածությունից, ոչ Վրաստանը, Ադրբեջանը դեռևս լիովին չի ազատվել, իսկ Թուրքիայում Ադրբեջանը չի էլ ուզում ազատվել։ Չէ, Ադրբեջանը, ասեմ, Ադրբեջանը Իսրայելի հետ շատ ջերմ հարաբերություններ է կառուցում, բայց իրականում նույն պահին Իլհամ Ալիևը Պուտինի հետ խոսում է ռուս-ադրբեջանական հարաբերությունների ելավելի խորացումից, ինչը հակասում է արևմտյան տրամաբանությանը, այսինքն արևմտյան քաղաքական ոգու տրամաբանությանը։ Այսինքն խնդիրը այն է, որ տարածաշրջանային, մեր տարածաշրջանային երկրներում, քանի կա ռուսական ազդեցություն, դեռևս այս երկակիությունը պահպանվելու է։ Դե այդ ազդեցությունը մեր աչքի առաջ թուլանում է։ Գիտեք ոնց թուլանում է, օրինակ ձեզ հասկանալի է, ինչպես ինչու այդպես արագ կազմակերպվեց ռուս խաղապաների դուրսբերումը Արցախի տարածքից, հետո խոս գնաց գոնե հյուպատոսություն ունենալու մասին, հիմա դա էլ է սարել, կարծես։ Եկ ոնց Ղարաբաղից ռուս այսպես կոչված խաղապահների դուրս բերումը դա ոչ թե կապված էր ինչ-որ ռուսական ազդեցության հետ, այլ ռուս խաղապահները դուրս եկան, քանի որ իմաց չկար այնտեղ մնալու։ Ղարաբաղյան խնդիրը փաստացի լուծվել էր, ռուս զինվորը Ադրբեջանում ինչ աներ։ Հա, Ադրբեջանի ղեկավարությունը լա ռուսամետ, սակայն ի տարբերություն օրինակ Հայաստանի ղեկավարության, նա նշում է, որ չի հանդուրժի իր երկրում որևէ ռուս զինվորի առկայություն։ Նույնիսկ Հեյդար Ալիևը մահվան մահճում իր տղային պատգամել է, հա, նույն Հեյդար Ալիևը, ով բավական ջերմ հարաբերություններ ունեցել ռուսական ղեկավարության հետ, իր տղային պատգամել է, որ թեկուզ Ղարաբաղում թող լինեն հայկական զորքեր, միայն ոչ ռուսական զորքեր։ Եվ իր տղան իր հորը խոսք է տվել, որ իր կենթանության օրոք Ադրբեջանում որևէ ռուս զինվոր չի մնալու։ Եվ դա այն պարագայում, երբ որ ինքը ներկայումս Ռուսաստանի հետ բավական ջերմ հարաբերություններ է հաստատում։ Եվ երբ Իլհամ Ալիևը եկավ իշխանության, նրա առաջին քայլերից մեկը Գաբալայից ռուս զինվորների դուրս բերումն էր, ընդ որում առանց պատճառի դուրս բերումը։